Երևանում թերևս վստահ էին, որ այս անգամ հայկական կողմերի միասնական դիրքորոշման պայմաններում արագ կարգավորման հնարավորությունները կմեծանան։ Դա էր պատճառը, որ նախագահ Տեր-Պետրոսյանը որոշակիորեն բացեց խաղակարտերը 1997-ի սեպտեմբերի 26-ին Երևանում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ։ Լևոն Տեր-Պետրոսյանը նշեց, որ կա Ղարաբաղյան խնդրի լուծման 5 հնարավոր տարբերակ։ Առաջինն այսօրվա ստատուս կվոն պահպանելն է, ինչը սակայն չի կարող տևել տասնամյակներ։ Միջազգային հանրությունը, ասաց նախագահը, չի հանդուրժի խնդրի լուծման նման ձգձգում։ Երկրորդ տարբերակը ենթադրում է, որ Հայաստանը պետք է ճանաչի ԼՂՀ անկախությունը։ Իմաստային առումով, ըստ նախագահի, սա համարժեք է Ղարաբաղը Հայաստանին միացնելուն, բայց սա հավասարազոր է արտաքին աշխարհին վերջնագիր ներկայացնելուն, ինչը նույնպես կործանարար ճանապարհ է։ Երրորդ տարբերակը պատերազմն է, որ Ղարաբաղը պետք է վարի Ադրբեջանի դեմ, Բաքուն վերցնելու վերջնակետով և Ադրբեջանին կապիտուլյացիայի ենթարկելու նպատակով։ Մինչդեռ արտաքին աշխարհը թույլ չի տա անգամ մեկ ադրբեջանական շրջան ևս գրավել։ Մնում է երկու տարբերակ, մի տարբերակը հարցի փուլ-առ-փուլ լուծումն է, մյուսը փաթեթային լուծումը։ Միաժամանակ լուծվում են և գրաված տարածքների վերադարձման հարցը, բացի Լաչինի շրջանից, և խաղարար ուժերի տեղադրումը Ղարաբաղա ադրբեջանական սահմանին, և շրջափակումների վերացումը։ Մյուս մասը Ղարաբաղի կարգավիճակի ճշտումը։ Միջնորդներն էլ համոզվեցին, մենք բոլորս էլ համոզվեցինք, որ այսօր Ղարաբաղը և Ադրբեջանը պատրաստ չեն քննարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Տեր-Պետրոսյանն ըստ ամենայնի ակնկալում էր, որ Ստեփանակերտը հաշվի առնելով հունիսին Երևանում կայացած հանդիպումն այս անգամ պատրաստ կլինի փուլային տարբերակը որպես բանակցությունների հիմք ընդունել։ Ղարաբաղում սակայն լռում էին։